ամեն ինչը զգացվում է, իրերը շարժվում են, իրոք զգում ես երկրաշարժը, թե ինչ բանը։ Թալինի ավագ դպրոցի դասասենյակներից մեկում երկրաշարժ է, ուժգնությունը համարյա 8 բալ, զգացողությունները իրականին շատ մոտ։ Շատ իրական էր, որովհետև համ վիդեոյի տատանումները համել տատանողական սարքի տատանումները համընկնում էին իրար հետ, իրական երկրաշարժի դիպեր տալիս, մենք որպես նոր սերունդ չենք զգացել այդ երկրաշարժը, բայց հենց նոր զգացինք այդ երկրաշարժ երևույթ ասվածը։ Հայաստանում առաջին և միակ VR լաբորատորիայում հնարավոր է ոչ միայն զգալ երկրաշարժը, այլև սովորել երկրաշարժից պաշտպանվելու կանոնները և արագ կողմնորոշվել։ Արագ դուրս եկեք և վազեք դեպի պարզ տարածություն, հեռու մնացեք բարձրահեղ շենքերից ու կամուրջներից։ Տեխնոլոգիական դասասենյակ ստեղծելու գաղափարը կար վաղուց, սկսեց իրականություն դառնալ 2021 թվականի փետրվարյան երկրաշարժից հետո։ Լալա Խուրշուդյանը Թալինի ավագ դպրոցում արդեն 23 տարի ֆիզիկա և ինֆորմատիկա է դասավանդում։ Գիտի, որ երկրաշարժի մասին այս տարածաշրջանում հաճախ են հիշում, բայց միևնույն է, մարդիկ լավ իրազեկված չեն, ինչ անել իրական երկրաշարժի ժամանակ և ինչպես շրջանցել վտանգները։ Վիբրատոր գոշվոսարկը նախագծվել է Արագածոտնի տարածաշրջանային պետական քոլեջի դասախոսական ազնագարմի Անտոնյան Արմենի նախաձեռնությամբ և հիմնականում վիբրատորը արդեն չշկրտում կատարեցին արտակարգ իրավիճակների աշխատակցի հետ, որ ինքը թույլ է տալիս գալու 6-ից 8 բալ երկրաշարժը, որը իսկ տեղի ունեցավ մեր սպիտակ կամ լենինական քաղաքներում։ Երկրաշարժն ավելի պատկերավոր զգալուն օգնում է VR տեխնոլոգիայի և տատանողական սարքի համաժամանակի աշխատանքը, մինչև այն փորձարկելը նախ պետք է ստուգել մարզավիճակը։ Այսինքն օգտագործողը պետք է ունենա իդեալական առողջական վիճակ, որպեսզի օգտագործի VR տեխնոլոգիան։ Եկեք փորձարկենք VR տեխնոլոգիան։ Պարզես թե ոչ թե այդ ամեն ինչը VR տեխնոլոգիայով էր, այլ իսկապես գում էր այդ երկրաշարժը ու արդեն այսպես բնազդաբար պատրաստվում էր ինչ-որ բաներ անել այդ ամեն ինչից հուսափելու համար ու օրինակ կարող էր փորձել ինչ-որ ազատ տարածք դուրս գալ, եթե քեզ չտիրապետեր ու հասկանայր, որ այդ ամեն ինչը իրականության հետ կապ չունի։ Իսկ ինչ անել երկրաշարժի առաջին ցնցումները զգալու դեպքում։ Դուրս գալ բաց տարածք, եթե հնարավոր չի, կանգնել հիմնական պատերի մեջ տեղում, որպեսի փլուզումներ տեղի չունենա, երկրորդը վերցնել անհրաժեշտության պայուսակը և ընտանիքի և ընտրեմների դուրս գալ բաց տարածք, անվտանգ տարածք։ Քանի րոպե ես պետք կլինի։ Մի 5 կամ ամենաշատը 6։ Երկրաշարժից պաշտպանվելու կանոնները Գևորգը և դասընկերները յուրացրել են Be Safe հավելվածի շնորհիվ։ Հայաստանում առաջին ու դեռևս միակ հավելվածի հեղինակը դարձյալ Լալա Խուրշուդյանն է իր թիմով։ Հավելվածը նախատեսված է նախադպրոցական և ավելի բարձր տարիքի երեխաների, ինչու՞ չէ նաև մեծահասակների համար։ Առաջին հերթին մենք տեսնենք տեսապատկերի միջոցով, որտեղ նախատեսված է նախակրտարանի համար։ Դեպի անվտանգ տարածություն։ Երբեք չմտնեք այնտեղ գտնվողներին դուրս բերելու համար։ Առաջին անհրաժեշտության իրերից մինչև մոտակա ամենաապահով վայր։ Ինտերակտիվ խաղերի միջոցով ամեն ինչ հուշում է հավելվածը, առաջադրանքների միջոցով էլ օգնում յուրացնել նյութը։ Ինչպիսի երևույթ է երկրաշարժ։ Այո, բնական երևույթ է։ Այս ամենը համեմված է երկրաշարժի ժամանակ անհրաժեշտ իրերի պայուսակով, որի մեջ տրամադրում ենք համապատասխան կորզնական պարամունքների ժամանակահատվածում, այստեղ կան փոքրիկ համապատասխան նկարներ, որոնցով մենք առաջարկում ենք հավաքել յուրաքանչյուրն անհրաժեշտ իրերի պայուսակը և ստուգելու համար ճիշտ է հավաքել թե ոչ, ապա ինտերակտիվ խաղի միջոցով մենք կարող ենք համապատասխան ստուգում իրականացնել, եթե օրինակ վերցրել է լուցկի, որը անհրաժեշտ չէ վերցնել, մենք զգում ենք ձայնային ազդանշան, որ սխալ իրենք վերցրել, ստուգում ենք իրականացնում, եթե վերցրել ենք համապատասխան իրը, նա ազդանշանով համակցված է և այսպես շարունակ, այսինքն որը հետաքրքիր է ցածր տարիքի նախակրտարանից մինչև կրտսեր տարիքի սանի համար ուսուցանելու, թե իրականում ինչ պետք է լինի առաջին անհրաժեշտության պայուսակում։ Թիմի նպատակն է բջջային հավելվածը կիրառելի դարձնել Հայաստանի այլ դպրոցներում ևս։ Նախագծի հեղինակն ասում է, հավելվածի օգնությամբ դպրոցներում քաղպաշտպանություն դասավանդող ուսուցիչները կարող են բաց դասեր անցկացնել,
իրենք էլ հրավերների դեպքում սիրով կներկայացնեն այն։ Սոնա Հակոբյան, Արմեն Շահոյան, Ռադիո Լուր։